Ժամանակները փոխվել են, եւ եթե նախկինում իրենք իշխանության էին գալիս, այո, Ռուսաստանի աջակցությամբ, Ռուսաստանի դաբրոներով, եւ այստեղ ինչ ուզես անում էին, հիմա փոխվել է ժամանակները։ Հիմա ոչ թե դաբրո է տալիս Ռուսաստանը, Ֆրանսիան, Ամերիկան, Գերմանիան, այլ այդ դաբրոն, հա, իրենց բառերով ասած, տալիս է մեր ժողովուրդը իր քվեարկության ժամանակ։ Ու այս մարդկանց տրագեդիան մշտապես կայացել է նրանում, որ իրենք ամեն ինչ հաշվարկել են, դրսի դաբրոներ, չգիտեմ, ֆինանսներ, տեղեկատվական ռեսուրսներ եւ այլն, եւ այլն, բայց այդպես էլ չեն հաշվել ժողովրդի գործոնը։ Ու հերթական անգամ իրենք, չգիտեմ, ինչ դաբրոներով, ինչ հովերով կգան, կմտնեն ընտրական գործընթացներին եւ 26 թվականին կհասկանան, որ միակ դաբրոն կամ միակ սուբյեկտը, որի մոտ պետք է գնային դաբրո ստանալու, դա ժողովուրդն էր, իսկ ժողովուրդը իր դաբրոն տալու է այն քաղաքական ուժին կամ ուժերին, որոնց վստահում է եւ որոնց հետ կապում է Հայաստանի որպես պետության հետագա զարգացման հեռանկարները։